ձեզ։ Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Քանի մեջ տեղի ունենա հայ վետերաններու միության դարեկան ընդհանուր ժողովը։ Կոստանդուպոլիսի հայկական եկեղեցին անհարքողները արդարացվեցան։ Հանուն թիմակայուն Արցախի սոցիալական աշխատանք մագիստրոսական ծրագիրը ընթացքի մեջ է։ Հայաստանի եւ Սուրյան կնշեն դիվանագիտական հարաբերություններ հաստատելու 30-ամյակը։ Ժողովրդավարալ եւ իգանանց միության ուղերձը մարտի 8-ի գաբակցությամբ։ Վան Բահչեսարայ ճանապարհին ցույնահույս տապված է։ Ինչպես թուրք համարվող երաժիշտը 40 տարեկանին բացահայտեց, որ ինքը հայ է։ Սիրելի հայրենագիտներ, 2022 թվականի մարտի 12-ին ժամը 3-ին կհրավիրենք ձեզ Ֆրանսիայի Կան քաղաք հանդիպելու Արցախյան երկու պատերազմներու նախկին վետերաններու հետ։ Հանդիպման ընթացքին վետերաններու միության նախագահ Ժան Ղազարոսյանի իշխանության անունով կողջուն է ներկաներուն։ Մեկ վարկյան լրությամբ կհարկեն մեր նահատակներու հիշատակը։ Միության նախագահը կներկայացնե զեկույց, կներկայացվի փոխնախագահ Վրեժ Աբրահամյանի կոորդինեության վերաբերյալ հաշվետվություն, Կանցաբայի ֆինանսական հաշվետվություն, Աուդիտորի կողմէ քաղվածքներու հաստատում 2021 թվականին ձավալված կոորդինեության մասին հաշվետվություն, Արեմտյան Հայաստանի Սուրբ Խաչքանշանի պաշտոնական հանձնում, 2022 թվականին կայանալիք նախագահի ձեռու ներկայացում, իշխանության ներկայացուցիչներու ելույթներ, տարբեր այլ հարցեր ու քննարկում։ Հանդիպման վայրը քանի ասոցիացիաներու դուն։ Կոստանդուպոլիսի Քաթքոյ թաղամասին մեջ գտնվող Սուրբ Թագավոր հայկական եկեղեցվո հանդիպան հարկալից վերաբերմունք ցուցաբերած 3 անպաստանյալներու նկատմամբ թադարանը արդարացման վճիր կայացուցած է։ Անպաստանյալներու համար թադախազությունը պահանջած էր մինչև 1 տարի ազատազրկում, հասարակական անթորը խախտելու և հասարակության մեջ հատվածի գրոնական արժեքները վիրավորելու մեղադրանքով, որուն ի պատասխան թադարանը արդարացման թադավճիր կայացուցած է ասելով, անոնց մե ոչ մեկը եկեղեցի վրա չէ բարձրացած, անպաստանյալները հանցավոր դիտավորությամբ չեն կործած։ Մարտի 7-ին Սեփանագերդի Մեսրոպ Մաշտոց համալսարանին մեջ տեղի ունեցած է հայ գրթական հիմնագրթության և ԱՀ կառավարության համատեղ ֆինանսավորմամբ նախաձեռնված սոցիալական աշխատանք մագիստրոսական ծրագրի հերթական դասընթացը։ Այդ առիթով փոխայցելած են հայ գրթական հիմնարկության խորհրդի անդամ Ալեք Բաղդասարյանը և Հայաստանի սոցիալական աշխատողներու ասոցիացիայի նախագահ Միրա Անդոնյանը։ Դասընթացը կգրե հանուն թիմակայուն Արցախի խորագիրը, որու նպատակն է ունենալ թիմակայուն Արցախ։ Ալեք Բաղդասարյանը մեծ ուրախություն հայտնած է Արցախի մեջ գտնվելու գաբակցությամբ։ Հայ գրթական հիմնարկությունը դարապնույթ աշխատանքներ իրականացնել Հայաստանի եւ Արցախի մեջ, եւ ես հավարտեմ, որ այսօր արդյունք ունեցա գտնվելու Արցախ եւ դեսնել կատարված աշխատանքներու արդյունքները։ Շնորհակալ եմ Արցախի Հանրապետության պետնախարար Արտակ Բեկլարյանին եւ Արցախի Հանրապետության սոցիալական զարգացման եւ միգրացիայի նախարար Արմինե Պետրոսյանին, որ ամեն ղերբաճակցեցան ծրագիրը հաջող կազմակերպելու, նշած է Բաղդասարյանը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարար Արարատ Միրզոյանը եւ Սուրյու արտաքին գործերու եւ Սփյուռքի նախարար Ֆեյսալ Ալ-Միկտադը ուղերձներ հղած են Հայաստանի Հանրապետության եւ Սուրյու Արաբական Հանրապետության միջև թիվանագիտական հարաբերություններ հաստատելու 30-ամյակի առիթով։ Նախարար Արարատ Միրզոյանը իր ուղերձին մեջ նշած է, որ հայ-սուրյական հարաբերությունները խարսխված են իրար նկատմամբ հարգանքի ու վստահության ամուր հիմքերու վրա, որը բազմիցս արդահայտված է դժվարին իրավիճակներուն երկու պետություներու իրար նկատմամբ ցուցաբերած մարդասիրական և հարոյական աջակցությամբ։ Սուրյայի արտաքին գործերու նախարար Ֆեյսալը նշած է, որ մեր երկու երկիրներու միջև բարեկամական հարաբերությունները դարբեր ոլորտներուն մեջ ունեցած են շարունակական զարգացում։ Սուրյական կողմը պատրաստակամություն հայտնած է ավելի խորացնել հայ-սուրյական հարաբերությունները և ամրապնդել պատմական կապերը ի շահ երկու բարեկամ ժողովուրդներու և երկիրներու։ Հիշեցնենք, որ Սուրյո Արեմտյան Հայաստանի և Գիլիկիայի միջև թիվանագիտական գաբը ըստ էությանը սկսած է և կշարունակվի Արևելյան լեգիոնի կազմավորվել էի վեր։ Ժողովրդավար Ալիևի գանանց միությունը նշելով, որ ալիևական Ռեյա Հեգ թավանանքին հարող կանայք պետք է ամենօրաբրին մարդի 8-ի շնչով, աշխատավոր կանանց միջազգային օրվա գաբակցությամբ ուղերձ հղած է։ Ուղերձի մեջ մասնավորապես կսվի. «Կյանքի աստվածուհիները հզոր խոսքեր ու դեր են և իրենց կյանքի ընթացքին հզոր գործողություններ կկատարեն։ Պատմությունը շարժման մեջ է, իսկ մենք մեծ հաջույք կստանանք փորձառություններ են։ Մենք եվրոպական այն երկիրներն ենք, որտեղ նույնիսկ 2022 թվականին գաբրին որպես քոչվոր սեփական ծննդավայրի մեջ բազմաթիվ ցեղասպանություններ ու չարթեր տեղի ունեցած են նաև Ռեյա Հակ հավատքի պատճառով»։
Ամեն չարտի ժամանակ հազարավորներուն այրաձեն դերսիմի մեջ, հարյուրավորներուն արեմմտյան Հայաստանի մեջ։ Իսկ նպատակաուղվածությունը եղած է մեր մեջ հավատքը վերացնելը, մեր պատմությունը չնչելու, մեր մայր հողերը ոչնչացնելու միտումը, ինչպես նաև մեր հանդեպ ցեղասպանությունը։ Այս պատճառով մենք ռեյահակ հավատքի գանայք ամեն օր պետք է ապրինք մարդի ութի ոգիով և ըլլանք ավելի կազմակերպված։ Եղանակային անբարենպաստ պայմաններու պատճառով Արեմմտյան Հայաստանի Վան Բաղչեսարայ ճանապարհին ցյունահույս տեղի ունեցած է։ Ճանշին ընկերության աշխատագիտները կշարունակեն 10 մետր հաստությամբ ցյուն մաքրելու աշխատանքները։ Վան Բաղչեսարայ մայրուղին, որը 40 օր փակ էր եղանակի անբարենպաստ պայմաններու և ցյունահույսի վտանգի պատճառով, անցած շաբաթ իրականացված աշխատանքներով վերապացված է։ Այժմ կրկին կշարունակվին ցյունամաքրելու աշխատանքները, սակայն ցյունահույսի վտանգը աշխատողներուն թույլ չի տար առաջ շարժվել։ Թուրքիո հայտնի ռոք երգիչ Յաշար Քուրտը հոգիով միշտ հեղափոխական եղած է, անմասնակցած է հակագարավարական ցույցերուն, անոր ցերփակալած են և թադաբարդած են ազատազրկման։ Անոր երկերը ընկալված են որպես այլախոհության խորհրդանիշ, հնչած են որպես պատերազմներու, բնության, գրոնական անհանդուր ժողականության թեմ պայքարի հիմն։ Թուրքիո մեջ ոչ մեկ չզարմացավ, երբ 2008 թվականի հոկտեմբերին Յաշարը առանց երկմտելու ստորագրեց հայտնի թիմումը, որու հեղինակները ներողություն խնդրած էին հայերեն ցեղասպանության հարցով իշխանություններու վարած քաղաքականության համար։ Նույնը ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։Սալովակյան ողջական դարբերակը ներկայացված Արեմմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։